Պրոս պերմերի մեզ ռոմանի ռոտայիք իտխոք արմենի, կարեգնումբիս աղտարովա ձալի համտխոյա չեմց կարեգնումբա, սրաց չեմթույս ձալի են սասիամոնու դամտխոյվա։ Հոդեսատ գիծավուս արեկիս տարեբար, ոդեսատ գիծավուս գանսակ ուտրբուլատ բևրի մակիաժի սախեզը գակետեմ այմ իտ ոմրոմ ապսուլտրացխա տիպաժի խարցխորեբաշի, իտքոնդը գասիրեպիտ հրում մեծ համուշավուս մոյիտխովուս, մոնդիոր Այս էտ սա ու բարերով ալբատ համգարեգնովիսկ արմես էլ ուդեմ ուդեմ սոպիով, այս չեմ պիսոտ կոնդա դիդի կոմպրիմենտի է, թումցա առույց ալբատ կարեգնովա արդադեր տիրաշից կարմուվ կավոր։ Արմենի մաշի պիրվլմա լասկալաս թեատրիս սամխատրող ամխանելմա դայինախա։ Անի տարաջոլի շուրիս խմիստեմրիտ մոխի բլումմա դանիել բարենբոյմմա Մերսեդեսիս ռոլիս սինձրը միսուս հաբաներա շեսրուլ է բաստխովադա Մաշեմ դգրված էլի գավիդա, տրիումպալուրի ստարտիմ Սոպլիոս մթավար Սաոպերո թեատրեպշի կարմենիս սամասզը մետից արմատեպուլի սպեկտակլիտ գագրծելդա։ Ամիտոմ թվիլիսի Սոպերիս թեատրիս ռեպերտուարշի, շորջ Հալիան բերս նիշնայուս կարմենի հատքվան ունդա չեմ թույս Հալիան դիդից արմատեպավով միտանար ու մած կաղսնակ արեբի ապսուլտորդխոլը թեատրիս թե սոպլիոշի դա հատքվան ունդա գանսակ ուտրեպուլ դամուկի դեպուլ ամանքուս Արմենի մուսիկալուր սամխարոշի էրդերտ խվելազը թիատրալուր օպերա դա աղիարեպուլի, կամրջեուլի էներգետիկիտ, էստետիկիտ ադա դրամատուլովիտ։ Թրամեցլիանի պաուզի շեմդեկ բիզես ես օպերա թպիլիսի սցենազը, ախալի վերսի սցենոգրապիաշի սագմաոտ թամամի ծլուլեբեպի շեիտանա։ Մոգմեդիկ միրեպի սցենազը ավտոմոբիլի չեմոդիան, թավի սուպլեպիս մոխարուլի բոշակալի տելեպոնի ծավուբրովս, հաբաներակեք ու բուրի սիգարիս բոլշի սրուլդեպա։ Մեմ ոետ իրաղաց չանապիքրեպիտ դա մերը միղթերով այսի արխտեպա։ Իրուելի լադի մեմ գոնի ակ սոլիստի է, իկի դեն գանով դինար է այգոս խոյադապերի։ Ակ այսետի ուխեշի չարը բրոգոր թիաչի է, ինտերպրետացի Մի արմեշինի առազրոս կատանում է դրոյբուլի վարիանտ է պիստորով, Սոպլիոշի առայր թիատրշի մինց էվս ասետի սպեկտակլիպի սիմգերը դա առարի սիախլերով ռեժիսորից դիլոպս հաղացա ախալիստ իլի մոձևնոս, ես զոգս արմոյությանոս, ինձ տրադիցի ուլի փորմի սմուխար ուլի է, մագրամ ձալիան դիդնածիլ ստարծուն է բուլիվար ձալիան մոյությոն է, բատ։ Ես սաղամու անիտարաջոլի շույլիստույս դասամախսովրը բելի կիտև էրդի միզեզիս գամուա։ Թպիլիսուր պրեմիերազը միսի պարտնորի գերմանիաշի մողածետ էնորի գիորգի ոնիանի իղո, ռոմոթան էրդադած սակութարի մողած Հուպիսաց անիտ ամթարեպ դա, կոնսերվատորիա Սևիկավի միսի պիրվելի խոզ է, ամդեն ինձ լիսմերը, ուվես սենազը շեղկտի տրոգործ խոզ է տակ արմենի էր, թվանիսաց անան միխարի, անիտաստան սինգերը բետնի էր է, միտոր Մաստան սիմղերա դիդի բենի երևա, ապոյլ ամոնգելիստուս, դա չեմ թիսաց հատքնովում դա։ Մաստան կոմպորտի է ու դիդեսի մուշավովա հած մախարեպս, դա ապսոլուտ ուրատ սայրտաշորիս ոտոնիս տեղոտենորի է, դա չվենի Աղուրեբլթան կոնտակտիս դամխարեպա սցենազը գամոչենիս թանավ է, ամջերադաց մարդիվ ադմու ախերխա։ Պիլիգրանուլի տեկնիկամիս պերադովան խմաս պիրվելիվ է նոտիդան գամու արջևտա։ Ամրոլիստույս դամախասիատեպելի լիրի ուլոբադա, ամստանավեց լիերի եներգետիկա, խվելա արիաշի շտամբջտավի իղո։ Մե դետալուրած ավլոբ ռոլս ռոլիս խասիած տեկստիս թիտոլ ազրս, պրազիս թիտոլ շինա արստա, հատքանունդա կոմպոզիտորի իմ պերիոտ չի մագալիթը դրա գոմերոբաշի իմ կոպեպո դա ամնածարմ
მომდევნო გაჩერება ტურინია, სადაც იტალიის ტელევიზიის ორკესტრთან პირველ ალბომზე იმუშავებს. ჩანაწერს სონი კლასიკალი გამოსცემს. 7 მაისს კი ლონდონში ერთ-ერთ ყველაზე პრესტიჟულ საოპერო დაჯილდოებას 2017 წლის Opera International Awards დაესწრება. ანიტა რაჭველიშვილი ჯილდოზე მსოფლიოს 6 საუკეთესო მომღერალ ქალს შორისაა ნომინირებული.